Ողջույն, այսօր շատ հետաքրքիր ուտեստ ենք պատրաստելու, քիչ հանդիպող հայկական ավանդական կովի խիժից կամ նախակաթից դալ ենք պատրաստելու։ Հիմա ցույց կտամ ինչպես ենք պատրաստում։ Վերցնում ենք նոր ծնված կովի առաջին և երկրորդ օրվա կթված կաթը, խառնում ենք իրար, կամ առաջին օրվա կթած կաթը խառնում ենք սովորական կաթի, որ մի փոքր թուլանա, և դնում ենք մարմանդ կրակի վրա, որպեսզի եփենք։ Խիժը դնում ենք գազօջախին, միացնում ենք մարմանդ կրակը, ծածկում ենք։ Ի տարբերություն կաթի, խիժը ծածկած ժամանակ չի թափվում, ինքը եփվելուց պնդանում է։ Դալը արդեն պատրաստ է, եփել եմ 45 րոպե, եփել եմ փակ կափարիչի տակ, թողնելու ենք սառչի, նոր կկտրենք։ Մեր դալը արդեն պատրաստ է, սառել է, հիմա կհանեմ ափսեի մեջ, կտեսնեք։ Տեսեք ինչ գեղեցիկ ծակոտկեն դալ է ստացվել։ Դալը ուտում ենք աղի կամ շաքարավազի հետ։ Փորձեք պատրաստել ինքներդ և համտեսեք, շատ համեղ է։ Բարի ախորժակ։